Ալբանիան։ Հավամ ինձ ոգևորում է մեր հանդիսատեսը։ Ոտրոցեր այդ գնալով ինստիտուտ է նաև մեր խորուրդերին են լսում, որ գալիս են տրիբունա։ Ֆիզոպանել ինձ բլոկոնա, ռեպրեզենտինգ Սերբիա, Մարկո Պիզուրիցա։ Այժմ Աղման Ալեքսանյանն է, մրցակիցս էլ Մարկո Պիզուրիցն է, երկու բրասկամարդիկն են էլ բավականին փորձառու են Պիզուրիցը, ձրկին մասնակցել է Եվրոպայի առաջնության, սա նրա երկրորդ Եվրոպայի առաջնությունն է։ Արտուր Մերկումյանի սանն է Աղման Ալեքսանյանը, բավականին փորձառու բրասկամարդիկ, Ղարաբաղի մարզադրոցն է ներկայացնում և հաղթանակ մաղթենք մեր մարզիկին։ Մի քիչ բարձրահասակ է ստեր բրոնզամարտիկը, բայց ինչպես նախորդ դեպքերում հույս ունենանք, որ հայ մարզիկը կկարողանա մրցակցի ֆիզիկական առավելությունը իր ակտիվությամբ և գրագետ մենամարտով կոտրել։ Ես վստահ եմ, որ կտրուկ անցնելու հարձակման, կտրուկ չի թողնելու մտածել մրցակցին։ Մի փոքր, այո, բարձրահասակ է և նաև ձեռքերը ավելի երկար են, բայց իր կտրուկ հարձակումը կոտրելու է ամեն ինչ։ Այսօր Արամ մեր բոլոր մարզիկները հաղթել են։ Մինչ այս մենք ունեցել ենք 5 մարզիկներ, նրանք 5-ն էլ հաղթել են։ Գեղեցիկ մարտ են անցկացրել։ Ինչ վերջին վարկյաններն են մենամարտից առաջ, մարզիչները վերջին խորհուրդները, վերջին հրահանգներն են տալիս։ Վազգեն Վադալյանի գլխավորությամբ Եվրոպայի առաջնությունում վերընտրանին պարզապես հաղթանակների տալապ է անում, բոլոր մենամարտերում մենք մինչ այս հաղթել ենք, հաղթանակ մաղթենք նաև Աղման Ալեքսանյանին, ես սպասենք մենամարտի ընթացքին։ Պետք է նշեմ, որ Աղմանը բավականին լուրջ ճանապարհ է անցել և փորձելու է նաև Եվրոպայի առաջնությունում, երևանյան առաջնությունում իր այս մենամարտն ավարտել հաղթանակով։ Հաղթանակը կնշանակի նաև մեդալ Եվրոպայի առաջնությունում։ Դալիճը բացականչում է Աղման և հիշեք նրա ազգանունը Ալեքսանյան, Աղման Ալեքսանյան և կտրուկ անցավ հարձակման։ Մրցակիցը երկար ձեռքեր ունի, կողային հարվածներով կարողանում է շեղել, բայց մեր մարզիկը խիզախ քայլեր է կատարում դեպի առաջ, փորձում է պրեսինգի դիմել և խախտել մրցակցի բոլոր կարողություններ և մրցակցի այն ամենը, ինչ որ մտածել է անել Սերբ մարզիկը։ Ծանր հարվածներ ունի մեր Աղմանը։ Մենամարտ է, մրցակիցը օգտագործում է իր ֆիզիկական տվյալները, փորձում է տարածության վրա պաղել Աղմանին, նաև չի հապաղում մեր մարզիկի ձեռքի վրայից հարվածները հասնելը տեղ։ Ամեն դեպքում փակ կեցվածքով Աղման Ալեքսանյանը նետվում է առաջ, երբեմն նաև հարվածները հասցնում հենց մոտենալիս, մարզիչները հուշում են, որ հարվածով շարժվիր առաջ։ Բարդ մրցակից է ու որքան գնան շարժվեն առաջ, այդքան ավելի բարդ են լինելու, այստեղ մրցավարը հուշում է, որ պետք է գլուխը բարձր պահել։ Մեր հաղթանակած մարզիկների ոգու ուժը ավելի շատ մեծ էներգիա է տվել Աղմանին, որ նա այս մենամարտում պարտավոր է հաղթելու, պարտավոր է հաղթել և ակտիվ է։ Արամ ջան, անընդհատ ակտիվություն է նկատվում մարզիկի կողմից։ Այո, երկու բրոնզկամարտիկներն էլ շատ լավ են մենամարտում, արժանի մրցակիցներ են, ավելի են գեղեցկացնում բրոնզկամարտը իրենց այս լավ բրոնզկամարտ վարելով։ Հախուրն հարվածները ամեն դեպքում շատ են երկու բրոնզկամարտիկների կողմից, այլ այնպիսի տպավորություն է, որ ռինգում ամեն ինչ կարող է պատահել։ Եվ յուրաքանչյուր քաշային կարգում մրցում են արդեն իսկ 4 սույգ մարզիկներ, մնացել են
յուրաքանչյուր քաշային կարող Այո, Եվրոպայի 8 ուժեղագույններն են մնացել ռինգում եւ ահա աղվանի հերթական հարված ընդ որում քրիչկով հասնում է նպատակին։ Մրցակիցն այս պահին փորձում առաջին համարով գործել, մի պաս սեղմել էր մեր մարզիկին ռինգի պարաններին, բայց չկարողացավ անհրաժեշտ միավորներ վաստակել հարվածներով, իսկ աղվանն արդեն հերթական հարվածն է հասցնում մրցակցին։ Լսում եմ մարզիչների ցուցումներին, լսում եմ եւ երկու մարզիչներով կարողանում են ճիշտ խորտել եւ ցուցումներ տալ։ Մրցաբանները գտան, որ այս ռաունդում ոչ մեկ հաշվով առավելությունը սեր մրցակցի կողմն էր։ Ինչը մարդը փոխելու համար Արմանը պետք է ավելի տակտիկապես գրագետ գործի, իմ կարծիքով մերձամարտի պետք է վրնվելիս զգուշ լինի հարվածներ բարձողներից, որտեղ մոտենում էր հարված ստանելով, այդ ընթացքում ինքը դիմավորում էր հարվածով եւ միավորներ վարտակում։ Կարծում եմ մոտենալ պետք է հարվածով մոտենալ եւ ավելի գրագետ մարտավարությամբ ուղումներով ուսապետ մրցակցի հարվածներին։ Վազգեն Բադելյանը նշում է, թե ինչ պետք է անի աղվանը, եւ ես ուշադրություն եմ դարձնում Սերբիայի հավաքականի մարտի ցուցումներին, նա ոչինչ չասեց, ուղղակի ինքը անելու է այն, ինչ որ արել է մինչ այսօր, մինչ այս պահը։ Ոչ մի նոր բան չի ցույց տալու։ Ինչևէ, երկրորդ ռաունդը մեկնարկում տեսնենք, թե ինչ կառաջադրի աղվանը մրցակցին, պետք է առաջ շարժվել, պետք է, այո, շատ լավ է, դիմահար հարվածը ստացվեց, ու տեսնում եմ Մելքումյանը Իսանին կոչի անում շարժվել առաջ, ինչպիսի հարված, մի փոքր հետ շարժվեց մրցակիցը, սա նույնպես դիպում է կպավ հարվածը, պետք է նույնիսկ շահունակել, այստեղ եւս մեկ դիմահարված է հասնում նպատակին։ Այստեղ ցույցում է ստանում մրցավարից, որպեսի բաց հարվածով շահարվածել։ Շատ լավ է սկսել, Արամ, շատ լավ է սկսել, կարողանում է թռիչքով ձախ եւ աչքողային հարվածներ հասցնել, ուղիղ հարվածներ հասցնել, պետք է դուրս մնալ սերբ մարզիկի հարվածներից։ Ամեն դեպքում այս առաջին 1 րոպեի ընթացքում մեր մարզիկի առավելությունը ակնհայտ է, պետք է պահել եւս 2 րոպե, ու եթե հանկարծ այնպես ստացվի, որ ռաունդը մենք հաշվենք, հաղթենք 5-0 հաշվով, շատ լավ կլինի, արդեն կմնա չեմպիոնական ռաունդ, ինչպես ասում են մարզիչները, երրորդ ռաունդ, ու կարծում եմ աղվանը ֆիզիկական ոլորտների վրա կարողանա փոկել այդ ռաունդը։ Եվ ասնեմ, որ փոկելու է, արդեն իսկ փոփոխություն եւ լինելու է փոփոխություն։ Մրցավարների ճիշտ գնահատման արդյունքում ունենալու են փոփոխություն։ Ոգևորված ճիշտ ցուցումներ են տալիս մարզիչները։ Երկու մարզիչները ճիշտ ցուցումներ են տալիս։ Եվ ասեմ, որ հետևում եմ աղմանի մարտին, նայել լսում է այդ հրահանգներին։ Ամեն դեպքում մեկնարկային ակտիվությունը մի քիչ նվազեց, պետք է ավելացնի աղմանը, ավելացու և հնարավորություն կունենաս ավելի շատ միավոր վաստակելու, պետք է առաջ շարժվել, ըմբ որում այստեղ հարված է բաստողում աղվանը։ Արամ, լսում եք ես, գիտես։ Իսկ թվում է լսում է իր մարզիչներին, ամեն դեպքում ես նաև ականջալուր եմ լինում Արթուր Մելքումյանի, ինչ է ասում։ Այո, Արթուր Մելքումյանը շատ ուրشادիր իր հրանգներն է տալիս եւ այդ բոլոր հրանգները կատարում է։ Շատ լավ հարված էր, դիմահար հարվածը հասան նպատակին, ընդ որում միավոր բերող հարված էր։ Ես վստահ եմ, որ մրցավարներն այս մրցափուլը գնահատելու իօքուտ աղվանի։ Հոգնել է մրցակիցը, իդեպ նկատում եմ, իսկ աղվանը դեռ շարժվում է առաջ։ Այո, եթե պայի այսպես նաև երրորդ ռաունդում, ընդամենը 22 վարկյան է մնացել առաջին ռաունդի մեկնարկին, ապարտին ներողություն։ Պահելու է, պահելու է։ Արամ, ես վստահ եմ, որ պահելու է, ուղղակի պետք է մի փոքր ավելի շատ պինդ լինել։ Իմիջայլոց պարանների մերձամարտը աղվանինը չէ, նա պետք է այդպես չանի, մրցակիցը անընդհատ որովայնին հարվածներ է տալիս, իզդա թուլացնում է։ Ավարտեց բարեկամներ, ավարտեց նաև երկրորդ մրցափուլը, երկրորդ ռաունդն ավարտվեց, եւ միավորների առավելությունը մեր ձեռքում է, արդեն իսկ երևում է։ Եվ այս ռաունդը մենք ենք հաղթում 4-1 հաշվով, տեսնենք հավասարվեցինք, այո։ Այո, չեմպիոնական երրորդ ռաունդն է, հուսամ մեր բրոնզկամարտիկը դեռ կկարողանա այս տեմպով շահունակել, հուսամ մեր բրոնզկամարտիկի մոտ մնացել է դեռ, ինչպես ասում են, փամփուշ կրակելու համար, եւ նա կկարողանա երրորդ ռաունդը իր օգտին։ Այո,
ով կարողացավ դիմացքում գտնվել, ով կարողացավ ցույց տալ գեղեցիկ մարդն այլ հաղթելու է։ Եթե անի այն ինչ որ ցույց տվեց երկրորդ մրցապուլում, ապա միանգամայն հաղթելու է։ Այս պայնի դեպ մեր կողքին Վլադիմիր Ենգիբարյանի անվան մարզադպրոց Սեկրման Հարությունյանն է, պարոն Հարությունյան, ինչ է երկրորդ ռաունդում հաղթելու համար։ Երկրորդ ռաունդում պայման պետք է ավելի շատ գրողներ ձեռնարկել։ Round 3 հաղթանակը ավելի վստահ ձևով խաղալու։ Շնորհակալություն Մարզիկ, այդպես էլ շարժվում է առաջ, երկրպագուներն էլ ջանք ու երկրպագուներն որպեսի աջակցեն հայ բռնցքամարտիկին և հերթական դիմահարվածն է հասնում։ Արամ, ես վստահ եմ, որ հաղթելու ենք։ Երևում է մեր հանդիսատեսի, մեր դալիճում ներկա գտնող մեր երկրպագուների ողջունները, ոգևորված։ Եվ ամեն մի բղավոցի տակ նա կարողանում է ճիշտ հարված հասցնել, էլ ավելի է ոգևորում Մարզիկին, իր հարվածը, իր մոտեցումը։ Հարգելիներս, ասեղ գցելու տեղ պետք է չլինի ամսի 3-ին եզրափակիչ փուլին։ Մենք ունենալու ենք շատ մարզիկներ եզրափակիչ փուլում, այնպես որ ձեր ոգևորումը շատ կարևոր է, կրկին հարված, կրկին ընդունում է սեր Մարզիկը իր մարմնի վրա։ Միդեպ միայն եզրափակիչը չէ արջևում դրկիսա, եզրափակիչ կա, իսկ վրա սեր Մարզիկը արդեն փախտում է ռինգում, կարծես մեր աղմանի հարվածները մի քանի անգամ զգացել է ցնցող հարվածները ու էլ չի դիմանում։ Ես հիշեցնեմ, որ մայիսի 1-ին մի կա մարզադալիչում կայանալու են կիսա եզրափակիչները, շատ բան է կախված նաև մարզասերներից, խորհուրդ եմ տալիս գալ մարզահամալիր աջակցել մեր բռնցքամարտիկներին, իսկ աղմանը պետք է շարունակի 1 րոպե 38 վայրկյան դեռ կա։ Այո, մնացել է 1 րոպե 30 վայրկյան, կարծես ուզում էր աշի բացել մրցավարը։ Շարունակում է, շարունակ, այո, հարված, կրկին հարված, կրկին, վստահ եմ, որ այս մրցապուլում հաղթել ենք, վստահ եմ, որ այս մրցապուլում հաղթում ենք, շարունակել է պետք է փակ լինել, ափսոս, փակ պետք է լինել, փակ, դեմքը պետք է փակել, ճիշտ կանգնած պետք է ընդունել, կրկին հարձակում, կեցես Աղման Ալեքսանյան, հարձակում է պետք, հարձակում, հարձակում, անընդհատ, անընդհատ հարձակում։ Մնացել է շատ քիչ վարկյաններ, ընդամենը 35 վարկյան մենամարտի ավարտին, աղբանը պետք է դեռ շաունակի մրցակիցն էլ ակտիվացել է, մերձամարտի է բռնվում, աղբանը կարողացավ այս դրվագում խուսափել հարվածից սուզումով, բայց պետք է շաունակել, այս մերձամարտը աղբանինը չէ, երկուստեք հարվածներ են, մրցակիցներն էլ բավականին բարդ են, իսկ մրցավարները չպետք է ամեն դեպքում թողնել միայն մրցավարների որոշմանը, պետք է ավելի ուժեղ գործել, ավելի շատ հարվածներ հասցնել, տեսեք վերջաբանը սեր բռնցքամարտիկը շատ ավելի լավ է անցկացնում և ավարտված է ռաունդը, հուսանք մեր հարվածով ավարտվեց, մարդն ավարտվեց հայ մարզիկի հարվածով, եթե տեսնենք մրցավարների որոշմանը, ինչ է նշանակում սպիտակ, նշանակում է, որ հավասար է մենամարտը, պետք է նաև արդեն գործեն այն երկու ժյուրիները, որոնք նստած են ռինգի մյուս կողմում, հուսանք, որ ամեն դեպքում մրցավարների որոշումը դեպի հայ բռնցքամարտիկը կլինի։ Եվ այսպես բարեկամներ, շատ կարևոր է և շատ որոշիչ պահ է այս պահը, Աղման Ալեքսանյան, և Մարկո Պիզուրիս, Սերբիա։ Պետք է հաղթենք, պետք է հաղթենք, մրցավարներ դե ձեզ տեսնեմ։ Ladies and gentlemen, the winner of this bout after the bout review by split decision
is a boxer from the red corner. Agdam Aleksanyan, Armenia. Դալիչի բարձր ձայների շնորհիվ նաև Աղվամ Ալեքսանյանի շատ գեղեցիկ մարտ անցկացնելու շնորհիվ մենք հաղթեցինք. Շնորհավոր Աղվամ. Ամենաբարձր մենամարտն էր, ամենալարված մենամարտն էր.